Free Media Awards 2019 CivilNet. CivilNet ստացավ նորվեգական Freedort եւ գերմանական Zeit հիմնադրամների 2019 թվականի ազատ մամուլի մրցանակը։ Մրցանակին CivilNet-ն արժանացել է Հայաստանում 2018 թվականի զանգվածային ցույցերը եւ հաջորդած զարգացումները բազմակողմանի լուսաբանելու համար։ We are on the 6th day of protests. People continue to gather here at Republic Square to CivilNet addresses topics that CivilNet-ն առադառնում է այն թեմաներին, որոնք սովորաբար անտեսվում են լրատվամիջոցների կողմից։ Օրինակ, կլիմա եւ շրջակա միջավայր, կանանց փոքրամասնությունների եւ հաշմանդամություն ունեցողների իրավունքներ, ստեղծագործական ազատություն եւ երիտասարդ սերնդին առնչվող այլ հարցեր։ CivilNet-ը լուսաբանում է նաեւ հարևան Թուրքիայում կատարվող իրադարձությունները, թեև երկու երկրների միջև սահմանը փակ է եւ չկան դիվանագիտական հարաբերություններ։ Մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ Լիտվայի մայրաքաղաք Վիլնյուսում նոյեմբերի 19-ին։ Այս տարի գերմանական եւ նորվեգական հիմնադրամների համատեղ մրցանակին առաջադրվել էր 48 թեկնածու։ Յուրաքանչյուր մրցանակակիր կստանա 15,000 եվրո։ Ազատ մամուլի մրցանակ ստացան նաեւ ուկրաինական Նովое վրեմя թերթը կոռուպցիայի վերաբերյալ հետաքննական նյութերի համար։ Ռուսաստանի Սիկտիվքար քաղաքում գործող Սեմնասեմ կայքը լրագրողների, բլոգերների եւ ակտիվիստների միջև յուրահատուկ թիմային աշխատանքի համար, ռուսական The Insider պարբերականը հետաքննական հոդվածների համար։ Մրցանակակիրների թվում էր նաև ադրբեջանցի լրագրող Հաֆիզ Բաբալին, Ադրբեջանում կոռուպցիայի ահռելի չափերը բացահայտելու իր հետաքննական հոդվածների համար։ Ադրբեջանում կոռուպցիայի մասին գրել առանց որևէ բանից ու որևէ մեկից վախենալու հսկայական հոգեբանական եւ այլ ջանքերը պահանջում, երբ լրագրողը կարող է գրել ու առանց վախենալու հոդվածի տակ դնել սեփական անունը։ CivilNet-ին որոշեցինք աջակցել, քանի որ շատ կարևոր աղբյուր էր Հայաստանում 2018-ի հեղափոխության ժամանակ։ Արտասահմանում շատ լրագրողներ էին հետևում CivilNet-ին։ Սա անկախ լրատվամիջոց է եւ պահպանում է լրագրողական չափանիշները։ Կարծում եմ, հետհեղափոխական այս շրջանում լրագրողների համար շատ կարևոր է հետամուտ լինել բարեփոխումներին, որովհետև դրանց արդյունքները տեսանելի են լինելու մի քանի տարի անց։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է սկսել հենց առաջին օրվանից։ Ազատ մամուլի մրցանակի համար CivilNet-ին առաջադրել է Հայաստանում Գերմանիայի փոխդեսպան Կլաուս Հայդելբերգը։ Այս տարվա հաղթողները կկարողանան հեղինակավոր մրցանակի համար առաջադրել այլ լրագրողների ու լրատվամիջոցների հաջորդ տարին։